Ելույթի կարիք կա Տիկին Վարդանյան, քվեարկություն։ Ֆրակցիաների անունից։ Ես հիշեցնեմ, հարգելի գործընկերներ, հաջորդ հարցից սկսած խիստ պահպանվելու է կանոնակարգը անկախխմբակցություններից եւ ընդհատվելու են այն ելույթները, որոնք որ չեն վերաբերվում բովանդակությանը։ Նախապես խնդրում եմ սա հաշվի առնել։ Պարոն Թոխյան, իմ բարձր ձայնը, որ մեկ-մեկ ձեզ քնից արթնացնում է, շատ տեղին է ուրեմն, ավելի բարձր կլինի, որ երբեք ձեր աշկը չկպնի, քնելու համար ավելի հարմար տեղ կա։ Երկրորդը, նոնեյմերի գերակշիռ մասը 18 թվականին ի հայտ եկածները, ինձ ներկայացուցիչը մեղադրում է, որ 18 թվականից ի հայտ եկե։ Մեսրոպը ի հայտ եկե 83 թվականին, երբ որ ծնվել է Մանուկյան Գեորգի տղեն է եղել։ Մեսրոպը ի հայտ եկե, երբ որ Դբրոցը ոսկի մեդալով է ավարտել։ Մեսրոպը ի հայտ եկե, երբ որ երկու գիտական աստիճան ունի, երկու միջազգային հոդված ունի, գիրք ունի գրած։ Մեսրոպը ի հայտ եկե, երբ որ առաջի անգամ իր քրտինքով իր գիտական այդ ստեղծած նորույթի արդյունքում գրանտ է ինքը գնացել ու Զալցբուրգ քաղաքից բերել։ Ձերոնք ով են եղել։ Մեսրոպը ի հայտ եկե, որ 10 տարի պետհամալսարանում դասախոս է եղել ու հպարտանում եմ իմ ուսանողներով ես, իրանք էլ ինձանով գերակշիռ մասը։ Դուք ով եք եղել։ Դուք ով եք եղել։ Հիմա շարունակեմ ես, շարունակեմ։ Ցավոտ է, տեղին է ցավոտ, որտեվ խոսակցողներից մեկը թող իր կենսագրությունը բացի կարդա։ Հիմա շարունակում եմ ես։ Կապված Մանվել Գրիգորյանի անունը տալուց հպարտանում եմ, որ իր հետ աշխատել եմ։ Ինքը Արցախը ազատագրողն է եղել, կյանքի մեջ մի մետր հող հետ չի տվել։ Կյանքի մեջ։ Իսկ Մանվել Գրիգորյանի ուրվականի հետ կռիվ անելուց մի հատ քաղաքապետանով ֆռացեք, վերջում է ձեր բերանը փագեք, նոր ման եկեք։ Գործընկերներից քարցնեք կամ Տիգրան Ավյանից քարցնեք կբացատրիխի։ Ես իմ բարձրության վրա կգնեմ, չեմ իշնի այդ լեվելին։ Ապորինի գույքի հետ կապված, որ նորից անդրադառնում, նորից խոսում են, ժողովուրդ, եթե հիմի նայեմ ձեզանից ով ում հետ կապ ունի, եկուս մյուս օր ձեր ղեկավարները, եթե թվացյալ ինչ-որ մի բան անեն, ձեզ մեղադրեմ, կարաք բացատրեք։ Խոսում եք, ասեք Արա Սայնիչի Բաբլյանի ռեֆերենտն ես եղել։ Խոսում եք, ասեք եղել եք պետհամալսարանում դասախոս։ Եթե հանգարց իմանայիք, որ ուսանողներից մեկը թեկուզ կարողացել է գա ինձ մի բաժակ սուրճ առնի հյուրասիրի, հիմա ինձ գիտեք ինչ խայտառակ էիք արել դուք։ Գիտեք ինչ էիք արել դուք։ Տեսնում եք, օրինակ նստած վայ, վույ, լացուկոց, հիմա նորմալ չի էդի, էլի, մի շարունակեմ ես, էլի։ Գիտեք ժողովուրդ, այս ամեն ինչի մեղավորը նորից կրկնեմ, դուք եք։ Դուք խոսում եք շատ լավ գիտակցելով, որ 10 անգամ ավել հետ պատասխան եք ստանալու։ 10 անգամ։ Երբ որ ես Երևանի ծախսերը գրում եմ 2 ամիսա ու չեն տալիս, բայց չասեմ արախ եք կռուտի տննում։ Թողեք լափ է, որ չեք ուզում տակ այդ թվերը։ Ոնց պատասխանեմ, 2 անգամ նամակ եմ գրել, չեմ պատասխանել։ Պարոն Թոխյան, մի ասեք։ Նորմալ է դա։ Երբ որ գրում եմ ասում ժողովուրդ, օրինակ ես արտոնությունը տվեցիք, ես տենում եմ, որ մի հատ անուշ աղբոր վրով եք գրել։ Մի հատ գրեք տեսնեմ ով է եղել։ Քանի անգամ խնդրում եմ, ասեմ տվեք ու չեն տալիս էդի։ Ես էլ վերցնում եմ ում բառապաշարը Տիգրան Ավինյանի։ Բացում եմ, տենում եմ Ջահել Տանյանին Տիգրան Ավինյանն ինչ գրել է, գրում եմ, ասում խորին կռուտիտի եք գնացել, հիմա ինձ ասում եք փողոցային։ Այդ ինչ չեք ասում, դուք ասում եք Տիգրան Ավինյանին։ Ես բոլոր իմ բառերը ինչ ասում եմ, վերցրել եմ կոնկրետ ԿՊ-ականների անցած, իրանց կենսագրական, իրանց Facebook-ի էջերից։ Այդ ինչ ասում եք ԿՊ-ին ուղիղ։ Ես ցույց եմ տալիս իմ կերպարը գիտական, ցույց եմ տալիս, որ ես մարդ եմ, գիտական մարդ եմ, քննարկենք մյուս, վառ օրինակ մեր հանձնաժողովում քննարկում էր արտոնություն տալու խնդիրը, ես եմ դրել բացատրել խնդիրն ինչա, ոնց ինչ, թող գործընկերներն ասեն օրինակի համար, նորմալ լինում է։ Բայց երբ որ սկսում ես դու մի բան քաղաքապետանից դիմելու քաղաքապետանը չի տալիս, այն է ծախսերի հատվածով, հասկանում ես, որ այդտեղ կարա լինի կոռուպցիա, կարա լինի թալան ու տեն շարունակական ծերից ծեր։ Շնորհակալություն, ես հաջորդիվ կանդրադառնամ պարոն Փամբուչյան, որ Երևան քաղաքին նվերներ են տալիս ուրիշները 15-20 հատ ավտոյով, քաղաքապետանը ծափը տալիս պարում է։ Երբ որ Մանուկյան Մեսրոպն ասում է, ես ուզում եմ նվեր տամ քաղաքապետանի ողջ, լավ, դա հետո կխոսեմ։ Այդ հաջորդիվ եթե լինի նման հարցորակարգում կարող եք խոսել պարոն Մանուկյան։ Քվեարկություն։ Դուք եք։ Սահակյան։ Հայկ Սահակյան։